Հայաստան դաշինքի հավատամքն է, որ մեր երկրի անվտանգության գլխավոր երաշխիքը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են։ Այդ իսկ պատճառով մեր հասարակությունը ամբողջությամբ պետք է վերանայի բանակի նկատմամբ վերաբերմունքը։ Բանակը, ծառայությունը իրոք պետք է դառնան գրավիչ։ Հայաստան դաշինքը նախատեսում է կտրուկ բարձրացնել զինված ուժերում ծառայության բազային աշխատավարձը, իսկ ատեստացիայի ներկայիս արատավոր համակարգը ամբողջությամբ վերանայվի, որ այն ոչ թե աշխատավարձի բարձրացման գործիք լինի, այլ համարվի մասնագիտական հմտությունների գնահատման, պաշտոնական առաջխաղացման հիմնական գործիքակազմ։ Պարտադիր զինծառայողների ընտանիքները ծառայության ողջ ընթացքում եկամտահարկ վճարելու են 10% ավելի քիչ, իսկ զինծառայությունից հետո երիտասարդներին պետությունը երաշխավորելու է կրթության, աշխատանքի բոլոր հնարավորություններով։ Զինծառայությունից անօրինական խուսափածները զրկվելու են պետական բարձր պաշտոններ զբաղեցնելու հնարավորությունից։ Պետք է վերատեսության ենթարկվի հասարակության վերաբերմունքը բանակի նկատմամբ։ Բանակը պետք է դառնա հայրենասիրության, ազնվության, ինչու ոչ նաև ազնվականության խորհրդանիշ։ Բանակը պետք է փարվի իր զինված ուժերին, գուրգուրի նրան, հիշի բոլոր հերոսներին, հերոսական անցյալը, որովհետև կրկնում եմ, զինված ուժերն են Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը։ Հայաստան դաշինք։ Միասին կարող ենք։ Ընտրիր 17-ը, ընտրիր Հայաստանը։